Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 31. Որ թվերը պետք է գրվեն նշված վանդակներում։ Նվազելի, հանելի տարբերություն։ Առաջին սյունակում պետք է 28-ից անենք 7, ստացված պատասխանը գրենք տարբերության բաժնում։ Երկրորդ սյունակում, քանի որ մեզ մոտ անհայտ է նվազելին, հետևաբար պետք է 85-ին գումարենք 2, և ստացված պատասխանը գրենք նվազելիի բաժնում։ Երրորդ սյունակում անհայտ է հանելին։ Պետք է 12-ից հանենք 8, որպեսզի ստանանք հանելին։ Չորրորդ սյունակում անհայտ է տարբերությունը, հետևաբար 45-ից կհանենք 3, ստացված պատասխանը կգրենք ներքևի վանդակում։ 5-րդ սյունակում անհայտ է նվազելին, կգումարենք հանելին տարբերությունը, 34-ին գումարած 3, պատասխանը կգրենք վերևի վանդակում։ Եվ 6-ին սյունակում անհայտ է հանելին, հետևաբար նվազելից կհանենք տարբերությունը, 18-ից կհանենք 9-ը։ Որքան է 28 և 7 թվերի տարբերությունը։ Կատարում ենք 28-ից հանած 7 գործողությունը։ Որ թիվն է 2-ով փոքր 85-ից։ Կատարում ենք 85-ից հանած 2 գործողությունը։ 12-ը քանիսով է մեծ 8-ից։ Կատարում ենք 12-ից հանած 8 գործողությունը։ 3-ը քանիսով է փոքր 45-ից։ Կատարում ենք 45-ից հանած 3 գործողությունը։ Որ թվից պետք է հանել 3, որպեսզի ստացվի 34։ Կատարում ենք 34-ին գումարած 3 գործողությունը։ Որ թիվը պետք է հանել 18-ից 9 ստանալու համար։ Կատարում ենք 18-ից հանած 9 գործողությունը։ Բաժություն 175, գտիր անհայտ բաղադրիչը։ 90-ից հանած վանդակ հավասար է 20։ Լուծում 90-ից հանած 20, պատասխանը կգրեք ինքնուրույն։ 16-ից հանած վանդակ հավասար է 7, լուծումը կլինի 16-ից հանած 7։ Վանդակից հանած 4 հավասար է 43, լուծումը կլինի 43-ին գումարած 4։ Վանդակից հանած 7 հավասար է 41, լուծումը կլինի 41-ին գումարած 7։ Վանդակին գումարած 2 հավասար է 45, լուծումը կլինի 45-ից հանած 2։ 3-ին գումարած վանդակ հավասար է 65, լուծումը կլինի 65-ից հանած 3։ Հավասարությունների պատասխանները ինքնուրույն կգրեք։ Բաժություն 176, գտիր անհայտ բաղադրիչը։ 7-ը հավասար է 12-ից հանած վանդակ, լուծումը կլինի 12-ից հանած 7։ 7-ը հավասար է 12-ից հանած վանդակ, լուծումը կլինի 12-ից հանած 7։ 5-ը հավասար է 11-ից հանած վանդակ, լուծում 11-ից հանած 5։ 37-ը հավասար է վանդակից հանած 0, լուծումը կլինի 37-ին գումարած 0։ 33-ը հավասար է վանդակից հանած 3, լուծումը հավասար է 33-ին գումարած 3։ 64-ը հավասար է վանդակին գումարած 0, լուծումը կլինի 64-ից հանած 0։ 44-ը հավասար է 4-ին գումարած վանդակ, լուծումը կլինի 44-ից հանած 4։ Բաժություն 177, քանի դեցիմետրին է ավելի մոտ։ 44 սանտիմետրը ավելի մոտ է 4 դեցիմետրին։ Ինչպես ենք սա հասկանում։ Հետևաբար, եթե թիվը 5-ից ցածր է, ապա մոտ է նախորդ տասնյակին, եթե թիվը 5-ից բարձր է, ապա մոտ է հաջորդ տասնյակին։ Այսինքն, եթե 44-ի 4 միավորը մոտ է 4-րդ տասնյակին, այսինքն 40-ին, հետևաբար ասում ենք, որ այն ավելի մոտ է 4 դեցիմետրին։
53 սանտիմետր։ 53-ն ավելի մոտ է 50-ին, հետևաբար 53 սանտիմետրը ավելի մոտ է 5 դեցիմետրին։ 35 սանտիմետր ավելի մոտ է 3 դեցիմետրին։ 28 սանտիմետր ավելի մոտ է 3 դեցիմետրին։ 65 սանտիմետր ավելի մոտ է 6 դեցիմետրին։ 42 սանտիմետր ավելի մոտ է 4 դեցիմետրին։ Վարժություն 178. Ասա այն երկնիշ թվերը, որոնց գրության մեջ կա 7 թվանշանը. 17, 27, 37, 47, 57, 67, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 87, 97. Վարժություն 179. Գրիչը մատիտից թանկ է 40 դրամով. Որքան պետք է վճարել մատիտի ու գրիչի համար, եթե գրիչն արժե 60 դրամ. Նախ եկեք գտնենք մատիտի արժեքը. Դրա համար պետք է 60-ից հանենք 40, կստանանք 20. Այժմ մենք գիտենք, որ մատիտն արժե 20 դրամ, գրիչը 60. Գրիչի և մատիտի համար պետք է վճարենք 20-ին գումարած 60, 80 դրամ։ Տետրը գրիչից էժանը 30 դրամով, որքան պետք է վճարել տետրի ու գրիչի համար, եթե տետրն արժե 40 դրամ։ Եկեք գտնենք գրիչի արժեքը։ Դրա համար պետք է 40-ին գումարենք 30, գրիչն արժե 70 դրամ։ Միասին տետրը և գրիչը արժեն 70-ին գումարած 40, 110 դրամ։